Ողջույն սիրելիներ, մենք շարունակում ենք միասին ուսումնասիրել Աստվածաշունչը ու հոգևոր կյանքը քրիստոնեության կարևոր առանձնահատկությունները։ Եվ եթե կհիշես, անցյալ անգամ մենք խոսեցինք Հիսուսի ծննդյան այդ հրաշալի պատմության մասին, թե ինչպես Բեթլեհեմ քաղաքում ծնվեց Հիսուս, երկնքից հրեշտակները իջան, հովիվներին ավետեցին, իսկ որոշ ժամանակ հետո արդեն մոգերը եկան Հիսուսին այցելության, եւ սա շատ կարևոր իրադարձություն էր, որովհետեւ ծնվեց աշխարհի Փրկիչը։ Այս կարևոր իրադարձությունը մտել է նաև մեր մարդկանց կյանք, դրա համար մենք ամեն տարի շատ հանդիսավոր, պատվավոր, ուրախ ձևով տոնում ենք Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնը։ Ծննդյան այս տոնակատարությունը, որ տեղի է ունենում աշխարհի տարբեր երկրներում, բոլոր տեղերում էլ ունի իր առանձնահատկությունները, բայց մեկ բան հստակ է, որ մարդիկ սիրում են այս տոնը նշել լուսավոր, պայծառ, ուրախ տրամադրությամբ, համեղ կերակուրներով, իրար նվերներ տալով եւ տոն դարձնել ուղղակի իրենց համար Հիսուսի ծնունդը։ Այսօր կուզեմ քեզ հետ խոսել հատկապես այն ավանդությունների առանձնահատկությունների մասին, որոնք ունենք մենք հայերս եւ ընդհանրապես աշխարհում բոլոր ժողովուրդները կապված Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնի հետ։ Ընդհանրապես Հիսուսի ծննդյան Աստվածաշնչյան տարբեր դրվագներ դարերի ընթացքում, ժամանակի ընթացքում մտել են մեր առօրյա կենցաղ եւ մենք դրան կիրառում ենք տոնական օրերին, երբեմն անգամ չհասկանալով թե ինչի համար։ Օրինակի համար տոնածառը, որը դնում ենք մեր տներում, ըստ քրիստոնեական մեկնաբանության այն հավիտենական կյանքն է խորհրդանշում, որ Հիսուս բերեց աշխարհ, չէ՞ որ տոնածառը երևնին երբեք չի ծերանում, երբեք չի կործնում իր գույները, այլ կլոր տարի միշտ կանաչ է։ Աստղը, որը մենք միշտ ունենում ենք տոնածառի գլխին, խորհրդանշում է Բեթլեհեմի աստղը, այն աստղը, որը փայլեց եւ մոգերը տեսան եւ եկան Հիսուսին երկրպագելու։ Եվ եթե կհիշես, մոգերը իրենց հետ ինչ բերեցին, այո, նվերներ բերեցին։ Դրա համար Սուրբ Ծննդյան տոներին մենք քրիստոնյաները սովոր ենք մեկս մյուսին նվերներ նվիրել, ինչպես մոգերը Հիսուսին նվիրեցին։ Տոնածառի վրա եղած լույսերը անշուշտ խորհրդանշում են աստղերը, երկինքը, բայց նաև այն լուսավորությունն ու պայծառությունը, որ Հիսուսի ծնունդով եկավ աշխարհ։ Հրեշտակները, որոնցով մենք սովորաբար զարդարում ենք մեր տոնական կաղանդի ծառերը, խորհրդանշում են այն հրեշտակներին, որոնք որ ավետեցին Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Ահա տեսնում ես, ինչ գեղեցիկ խորհրդաբանություն կա ընդամենը մեկ այս տոնածառի, կաղանդի ծառի խորհրդաբանության մեջ։ Բայց նաև, օրինակ, Ձմեր Պապիկի կամ Կաղանդ Պապիկի կամ Սանտա Կլաուզի նախատիպը քրիստոնեական մեկնաբանությամբ համարվում է եկեղեցական սրբերից մեկը, որ ապրել է 4-րդ դարում, Սուրբ Նիկողայոս անունով, ով շատ բարի մարդ էր եւ բոլորին սիրում էր բարիք գործել, գաղտնի կերպով նվերներ անել, ինչպես որ Ձմեր Պապիկը։ Ոմանք նաև նրա նախատիպը հայկական մշակույթի մեջ տեսնում են Սուրբ Սահակ Պարթև կաթողիկոսի կերպարի մեջ, անվանելով Սահակ Պապուկ կամ Կաղանդ Պապուկ։ Կարևոր չէ, կարևոր այն է, որ եկեղեցական քրիստոնեական որոշակի մեկնաբանությունը մինչև այսօր հասել է մեզ այս տոնական օրերի հետ կապված։ Բայց ժողովրդական այս սովորություններին զուգահեռ սիրելիս կան նաև որոշակի առանձնահատկություններ, որոնք զուտ կրոնական եւ եկեղեցական են։ Եվ դրանք իմանալը, պահպանելը մեր քրիստոնեական կյանքում բավական կարևոր է, որով մենք առանձնանում ենք մյուսներից, ասելով, որ մենք հայ առաքելական եկեղեցու հետևորդ ենք եւ այդ եկեղեցու ավանդության պահպանողները, կրողները։ Եկեղեցական այդ ավանդություններից ամենատեսանելին թերևս Սուրբ Ծնունդը նշելու օրն է։ Աշխարհի բոլոր ժողովուրդները Սուրբ Ծնունդը նշում են դեկտեմբերի 25-ին։ Միայն Հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցին է, որ պահպանել է ամենահին ավանդույթը Հիսուսի ծննդյան եւ Հիսուսի ծնունդը եւ Աստված հայտնությունը նշում է մեկ օրվա մեջ, որն է հունվարի 6-ը։ Սա եկեղեցին չի ուզել ուղղակի առանձնացնել կամ տարբերվել մյուսներից եւ դրա համար ընտրել է հունվար 6-ը։ Ուղղակի հունվար 6-ը Հիսուսի բարեկամներից Հակոբոս Տիարնեղպոր կողմից վկայված այն թվականն էր, որին նշում էին աշխարհի բոլոր եկեղեցիները։ Բայց հետագայում պատմական տարբեր եղելությունների, օրացույցների փոփոխության արդյունքում Եվրոպայի որոշ եկեղեցիներ հատկապես գերադասեցին տեղափոխել Հիսուսի ծննդյան տոնակատարությունները դեկտեմբերի 25-ին։ Հայ առաքելական եկեղեցին, նորից հիշենք, Սուրբ Ծնունդը իր հավատավոր հոտի հետ միասին նշում է
հունվարի 6-ին։ Հունվարի 6-ին անշուշտ կատարվում է պատարագ, մեծ արարողություն, բայց մենք այնքան շատ ենք սիրել այս տոնը եւ այնքան անհամբեր ենք սպասել, որ տոնակատարությունները սկսում ենք նախորդ օրվա 3-ից, հունվար 5-ի 3-ին, տեղի ունենում ճրակալույցի, այսինքն կրակները վառելու, մոմերը վառելու, լույսերը վառելու պատարագը, որովհետեւ 3-ին ժամը եւ ամեն մարդ եկեղեցի էր գալիս իր ձեռքը ճրակով եւ եկեղեցուց իր հետ ճրակ էր տանում, կոչվեց ճրակալույց։ Եթե կհիշես Դանիել Մարկարեի մասին խոսված թեմայի ժամանակ մենք անդրադարձել ենք ճրակալույցին եւ նրա մի փոքրիկ առանձնահատկությանը։ Եթե կհիշես, թե ինչ առանձնահատկություն էր տեղի ունենում այդ պատարակի ժամանակ, անպայման ինձ ուղարկիր էլեկտրոնային նամակի միջոցով։ Ուրեմն հունվար 5-ի 3-ին կատարվում է ճրակալույցի պատարակ, հունվար 6-ին մեծ հանդիսավոր տիսական պատարակ, որ ամբողջովին նվիրված է իր շարականներով, իր երկեցողությամբ եկեղեցական տոնախմբությունը Հիսուսի ծննդյան շուրջը տեղի ունենում։ Հիսուսի ծննդյան պատարակի մեկ առանձնահատկությունն այն է, որ մենք պատարակի ավարտին կատարում ենք մի հատուկ արարողություն, որը կոչվում է ջրօրհնեք, ջուր օրհնելու արարողություն։ Այս տոնը ոչ միայն Հիսուսի ծննդյան օրն է, այլ Հիսուսի նաև մկրտության օրն է։ Հիսուս ըստ եկեղեցական ավանդության մկրտվեց ճիշտ իր ծննդյան օրը, 30 տարի հետո իր ծննդից, եւ 30 տարեկան էր գնաց Հորդանան գետը, որտեղ Հովանես Մկրտիչը իր ազգականը արդեն շատ մարդկանց էր մկրտել մեղքերի թողության եւ ապաշխարության համար։ Եվ Հիսուս ինքը ցանկացավ Հովանեսից մկրտվել, մտավ Հորդանան գետի մեջ, եւ Աստվածաշունչը մի հրաշալի տեսարան է մեզ ցույց տալիս, որում հայտնվում է Սուրբ Երրորդությունը։ Հիսուս Աստծո միածին որդին ջրի մեջ էր, եւ երկինք ասում է պատռվեց ու բացվեց, ու երկնքից Աստծո Սուրբ Հոգին աղավնու տեսքով իջավ Հիսուսի վրա, եւ Հայր Աստված երկնքից վկայեց. «Այս է իմ սիրելի որդին, որ ունի իմ ամբողջ բարեհաճությունը»։ Եվ մարդիկ այնտեղ կանգնած տեսան ու ապշեցին, թե ինչ հրաշալի երևույթ էր սա, որ տեղի ունեցավ։ Այս մկրտության միջոցով Հիսուս անշուշտ նշան եւ օրինակ տվեց մեզ, որ մենք եւս քրիստոնյաներս մեր քրիստոնեական կյանքի մեկնարկին պարտավոր ենք մկրտվել համնոր եւ որդվո եւ հոգուն սրբո, ամեն։ Հիմա վերադառնալով պատարագին, Սուրբ Ծննդյան պատարագի ավարտին պարտադիր կերպով հայկական եկեղեցիներում տեղի ունենում ջրօրհնեք, որ հիշատակում է Հիսուսի մկրտությունը։ Այս արարողությունը շատ խորհրդանշական եւ շատ գեղեցիկ է, խորհուրդ կտամ առաջիկա Սուրբ Ծննդյանը մասնակցես պատարագին եւ հետեւես, երբ որ Սուրբ Սեղանի վրա մի ջրամանով դնում են ջրօրհնյակի ջուրը, եւ ուրեմն քաղաքը խորհրդանշում է Հորդանան գետը, եւ քահանան մի խաչ է իջեցնում ջրի մեջ, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսին, որ մտավ ջրի մեջ, ապա աղավնյատիպ մեռոնաթափից Սուրբ Մյուրոն է լցնում, Սուրբ Հոգու զորությունների նշանն է լցվում ջրի մեջ, որով խորհրդանշում է այն Սուրբ Հոգու աչքը Հիսուսի վրա, որ տեղի ունեցավ Հորդանան գետում, եւ շարականների ուղեկցությամբ երգում ենք, որ Աստծո ձայնը հնչեց երկնքից եւ վկայեց. «Սա է իմ սիրելի որդի»։ Ահա տեսնում ես այս ջրօրհնեքի արարողությունը, որ Սուրբ Ծննդյան հայկական եկեղեցու առանձնահատկություններից է, ամբողջովին մեր առջև պատկերում է Հիսուսի մկրտության եւ Աստվածահայտության դրվագը, որովհետեւ դրանով Հիսուս մեզ ցույց տվեց, որ ինքը Աստծո միածին որդին է, որ ունի հոր ամբողջ բարեհաճությունը։ Ուրեմն սիրելիս Սուրբ Ծնունդը մենք պետք է ոչ թե միայն նշենք ընտանեկան շրջապատում, ճոխ սեղանների շուրջ, ուտելիքով, խմելիքով, պարզապես մեկս մյուսին շնորհավորելով կամ մեկ երկու խոս փոխանցելով, անգամ չհիշելով, թե ինչ կարևոր տոն է այդ, այլ պետք է հասկանանք Սուրբ Ծննդյան հրաշքը, Սուրբ Ծնունդի կարևորությունը, Հիսուսի բերած այդ կարևոր լուրն ու ավետիսը մեր փրկության, որ բերեց Սուրբ Ծնունդը ուրախանալ այդ տոնով, ապրել տոնով եւ հասկանալ, թե այդ տոնի օրերին ինչ կարևոր խորհուրդներ, խորհրդանիշեր կան, որոնք մեզ մեր քրիստոնեական կյանքում կարող են օգտակար լինել։ Հիշեցնեմ նաև, որ Սուրբ Ծնունդի օրերին հայ եկեղեցու հետևորդներս իրար պարզ չենք բարևում, բարև ոնց ես, ինչ կա, չկա հարցելու, այլ դե հանդիպելիս իրար ողջույն ենք տալիս, ավետիս ու բարի լուր ենք փոխանցում, ինչպես հրեշտակները երկնքից ավետիսը փոխանցեցին հովիվներին, ու ասում ենք. «Ձեզ եւ մեզ մեծ ավետիս Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ»։
որին ի պատասխան ողջույն ընդունողը ասում է օրնյալ է հայտնությունը Քրիստոսի, այսինքն թող օրնյալ լինի Հիսուս Քրիստոսի ծնունդը եւ Աստված հայտնությունը։ Աստված օրհնի քեզ, թող Հիսուսի ծնունդը քո կյանքում նշանավորվի եւ մեծ ու կարեւոր իրադարձություն դառնա, որպեսզի միշտ Աստծուն շնորհակալությամբ փառքով աղոթք վերառաքես եւ ուշադրությամբ հետևես նաեւ մեր այս դասընթացներին։ Կհանդիպենք Աստված հետ։